Ողջույն, Բուն TV-ի եթերում դիլեմա հաղորդաշարն է եւ ես Արեգ Քոչինյանն եմ։ Այսօր խոսելու ենք հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացից, դրա վերջին զարգացումներից եւ իմ հյուրն է պատմաբան Նժդե Հովսեփյանը։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Շնորհակալություն։ Պարոն Հովսեփյան, վերջին 1-2 ամիսներին իրական զարգացումներ եղան ըստ էության հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացում կամ առնվազն այդ բանի թվաց, որ դրանք իրական զարգացումներ են։ Եղավ հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի տեքստի համաձայնեցում, ինչ որ փուլում հայկական կողմը հայտարարեց, որ ինքը շատ գործնական առաջարկություններ արել կոմունիկացիաների բացման թեմայով, համաձայնեցվեց դելիմիտացիա դեմարկացիայի հանձնաժողովի այդ ուրեմն պայմանագիրը եւ երկու երկրների հանձնաժողովների կանոնադրությունները, այսինքն բոլոր տրեքերով եղավ որոշակի առաջընթաց։ Ու դա որոշակի հույսեր առաջացրեց, որ մենք արդեն մոտ ենք այդ կարգավորման այն կարմիր գծին, որից հետո սկսվում է նոր փուլը։ Իհարկե խաղաղության պայմանագիրը դեռևս ավարտը չի խաղաղության process-ի, նույնիսկ որոշ տրամաբանության մեջ դա կարելի ասել սկիզբն է, հա, նոր փուլի։ Բայց այդ տպավորությունը ստեղծվեց։ Հիմա այս պայմանությամբ կարծես Երևանում երկու քաղաքական մտքի հոսք է ձևավորվել։ Մեկը շարունակում է պնդել, որ այ մենք 5-ա պակաս շուտով վերջին մի քանի պատրաստությունն է մնացել, անցնենք խաղաղության պայմանագրի ստորագրմանը, եւ երկրորդ ուրեմն դպրոցն է այսպես հայտնվել մտքի, որ ասում է երբևիցե չի լինելու խաղաղության պայմանագիր։ Շատ հաճախ հայրնում, որ այդ երկուսի արանքն է լինում ճշմարտությունը, խնդրեմ։ Թերևս ցավոք սրտի գուցե ճշմարտությունը այդ մեջտեղն է, որովհետև եթե ճշմարտությունը դերկու ծայրահեղական կողմերում լիներ, կունենային հստակություններ առնվազն, հա։ Ինչ վերաբերում է վերջին զարգացումներին, համաձայն եմ, որ ակտիվություն կար առնվազն անցած տարի, բայց միևնույն ժամանակ պետք է արձանագրենք, որ այդ բոլոր process-ներով հիմա կա դանդաղում, եւ այդ դանդաղումը էականորեն պայմանավորված է առնվազն կողմերի այն հատկանիշով, որ սպասում են ինչա կատարվում աշխարհում եւ ինչա կատարվելու աշխարհում, մասնավորապես ուկրաինական ճակատում, հա։ Ես սա որ ասում առաջինի նկատում Ադրբեջանի, որովհետեւ եթե նայում ենք բոլոր ուղղություններով, թե սահմանազատման, թե խաղաղության պայմանագրի ստորագրման, ինչպես նաեւ կոմունիկացիաների հետ կապված, Հայաստանը որոշակի դիրքորոշումներ արտահայտել է եւ այդ դիրքորոշումների պատասխան Ադրբեջանը դեռևս չի տվել։ Եթե սկսենք խորանալ ամեն մի ուղղությամբ, առնվազն սահմանազատման ու սահմանագծման տրամաբանությունը հաշվի առնելով անցած տարվա, այս շարժումներ կարծեմ հենց մի ամսում 12 կիլոմետրի կարգի շփմանգից դարձավ պետական միջպետական սահման։ Ընդ որում եւ դելիմիտացվեց եւ դեմարկացվեց։ Այո, շատ միանգամից, այսինքն ստացվեց, որ կողմերը կարողացան փոխզիջումային ինչ-որ մի տրամաբանությամբ արդյունք ունենալ ու դրանից հետո process կանգնեց։ Ու տպավորություն էր, որ դրանից հետո process հակառակը պիտի շատ ավելի արագանա, որովհետեւ ըստ էության կար հաջողված փորձ։ Մի տարի ըստ էության առաջընթաց չկա, այսինքն նոր բաղադրիչը չի ֆիքսված, նոր բաղադրիչի կոնկրետ պարամետրերով աշխատանք առնվազն հրապարակային չկա, եւ այս առումով ունենք մենք մի հատ իրավիճակ, որ սահմանազատումը կանգնած է։ Սա վատ է այնքանով, որ process-ը չի շարունակվում եւ նաեւ վատ է այնքանով, որ այսպես ասած կարծես նստած սպասենք, թե Ադրբեջանը ինչ տրամադրություն ունի սահմանազատման հարցում։ Սա մի բաղադրիչ է։ Երկրորդ բաղադրիչը կոմունիկացիաների հետ կապված, որ Հայաստանը առաջարկել է կոնկրետ այնպիսի պարամետրերով առաջարկներ ըստ էության, որ եթե դու ուզում ես ստանալ ճանապարհ, դու ստանում ես այդ ճանապարհը, այսինքն եթե նայենք այն տրամաբանությամբ, որ Ադրբեջանը պահանջում է, խոսքը իրենց համար անխոչնդոտ ճանապարհի մասին է, եթե դրա պարամետրերը իրանք անգամ չեն կարողանում տալ, ցավոք սրտի, հա, եթե հարցնում ես ինչ պարամետրերով են, իրանք մոտ պատասխան չկա, կամ ինչ որ հակասական անիմաստ պատասխան է գալիս։ Հա, ընդհանրական ինչ որ բաներ է, որ ինչ պարամետրերը պիտի հստակ բացատրես։ Օրինակ, ես այս տեղից նստում եմ, այս տեղից իջնում եմ, այս ամբողջ ճանապարհին էսա տեղում։ Իսկ պիտի ցույց տա ինչա ուզում, եթե իսկապես ցանկությունը դա ստանալն է։ Այդ առումով ես որոշակի կասկածներ ունեմ, որ Ադրբեջանը այն ամենի այդ ճանապարհը թերևս չի ուզում։ Կամ առնվազն ուզելու է ինչ որ մի հատ այլ պահի, որը հիմա չի։ Որովհետև ես ինչ որ նույնիսկ այսպես ասած գրոտեսկի եթե վերածենք, կարող եմ նույնիսկ մտածեմ, որ գուցե մենք Ադրբեջանին ասենք այդ անխոչնդոտ ճանապարհը դու ստանում ես։ Արի վերցրու։ Ու կարող է դրանից հետո գրք չկա վերցնի։ Այսինքն այս առումով իրենց մոտ առնվազն ճանապարհի մասով ես տեսնում եմ հապաղում եւ այդ հապաղումը իմ պատկերացումով պայմանավորված չէ նաեւ ինչ որտեղ հայկական կողմի առաջարկներով, որտեղ հայկական կողմի վերջին առաջարկները, ասացի, կրկնում եմ, եթե Ադրբեջանը ցանկանում է այդ ճանապարհ ունենալ, այդ առաջարկները ապահովում են առնվազն Ադրբեջանի համար ցանկալի եւ հատկապես իրանական այլընտրանքին համապատասխան իրանական այլընտրանքի եթե հակադրության մեջ դնենք, ապա դրան այլընտրանքային հրաշալի հնարավորություն է տալիս։ Հատկապես բեռնափոխադրումների մասում։ Այո, այսինքն այս առումով եթե դու ուզում ես, դու
ունենում ես այդ ճանապարհը, բայց իրանք չեն ուզում այդ ճանապարհը։ Հետևաբար այստեղ պետք է նայել, թե եթե չեն ուզում, ապա այդ դեպքում ինչ են ուզում կամ ինչու չեն ուզում։ Սա երկրորդ բաղադրիչն էր եւ երրորդ բաղադրիչ խաղաղության պայմանագրի հետ կապված։ Ես այստեղ մի արձանագրում եմ ուզում անել։ Ընդհանրապես հայ քաղաքական միտքը միշտ այդ վրիպում ունի, հա, ժամանակից կամ հետանգնում կամ առաջանգում։ Ցավոք սրտի խաղաղության պայմանագրի ստորագրումը ըստ էության քանի տարի տևեց 20 թվականի պատերազմից հետո այո ադրբեջանցիները 4-5 սկզբունք առաջարկեցին չէ 22-ի գարնան էր ես չեմ սխալվում ու 22-ից հետո process-ը գնաց այսինքն ընդհանրապես 15-17 կետի մասին խոսակցություն էր այնել որ նայում ես այդ պայմանագիրն ինքը ինչ տրամաբանությամբ է հա ընդհանուր սովորական երկու պետությունների միջև ստանդարտ միջազգային հարաբերություններին համապատասխանող փաստաթուղթ այո ԵՀԿ-ի Հելսինկի եզրափակիչ ակտի սկզբունքների վրա կազմված ստանդարտ փաստաթուղթ այսինքն ոչ մի արտառոցություն չի ենթադրում օրինակ հիմա եթե մարդիկ ֆանտազիա բաներարող բաներ չկան դե մարդիկ կան որ ասում են վայ այդ պայմանագիրը սատանայական պայմանագիր է ես չգիտեմ այդ իրանք եթե տեղյակ չեն դա լավ կլինի որ տեղյակ լինեն նոր այդպիսի գնահատական տան եւ երկրորդը եթե տեղյակ չես գոնե մի քիչ էլ միջազգային նորմերին պիտի սկսես տեղյակնել էլի պետք է այդ առումով հստակություն ունենանք որ պայմանագիրը ստանդարտ երկու պետություններին համապատասխանող պայմանագիր է ոչ մի սատանայական դիվային բան չկա այդտեղ բայց դրանով հանդերձ հիմա ինչ եմ ուզում ասել եթե այս պայմանագիրը հնարավոր է ստանալ օրինակ 1 տարի առաջ պետք է ստանալ 1 տարի առաջ երբ որ ասում են որ Ադրբեջանը չի ուզում ընդհանրապես խաղաղություն ունենա Հայաստանի հետ այս այն մեծ ծայրահեղության մասին որ դուք խոսեցիք դա ինքնին նեգատիվություն է մտցնում process-ում եւ նաեւ մեկնաբանության մեջ որովհետեւ այդ դեպքում ստացվում է որ Ադրբեջանի հետ ընդհանրապես modus vivendi չունես միշտ պիտի լինես կամ status quo-ի մեջ կամ պատերազմի եթե միշտ status quo-ն է կամ պատերազմն ուրեմն ազգով դիրանանք ֆիդայի ուրիշ տարբերակ չկա այս շատ լավ կլինի որ այդ պնդողները այդ օրինակն էլ ծառայեն էլի ֆիդայի դառնալու որովհետեւ չես կարող ցերեկը ֆիդայի լինել երեկոյան կասկադում կապուչինո խմել չի լինում այդպես հա հետեւաբար եթե մենք ազգային պետական ընտրություն ենք կատարում օրինակ մենք 98 թվին ընտրել ենք status quo-ն որպես մեզ համար ճակատագրական ընտրություն կատարել ենք չենք կատարել այդ ընտրության տնային աշխատանքը ահա եթե ուզում ենք status quo ուրեմն պետք է ամեն ինչ անենք որ միշտ լինի status quo ոչ թե ակնկալեինք որ Ռուսաստանը կպահի այդ status quo-ն չգիտեմ ռուս-ամերիկյան հարաբերությունները կլինեն շոկոլադե հարաբերությունները status quo-ն կմնա կթշնամանան status quo-ն կփլվի եւ այլն այսինքն դու պետքա եթե status quo-ն ընտրել ես որպես ընտրանք դրա համապատասխան քայլ կատարիր եւ այդ ճարտարապետությունը քո հանրային սոցիալական այդ ազգ բանակ որ ասում էին առաջին ազգ բանակ ասողները իրանք պիտի դրա օրինակը ծառայի ոչ թե մի քանի տուն Հյուսիսային պողոտայում գնային մի քանի տուն էլ Մասաչուսեթսում այսինքն այս առումով եթե վերադառնում ենք խաղաղության պայմանագրի ժամանակային հատվածին, հա, նշանակությանը։ Եթե հնարավոր էր խաղաղության ստանդարտ պայմանագիրը ստորագրել առնվազն անցած տարի, ես կարծում եմ մենք պետք է դա անեինք եւ հնարավոր էր դա անել, որովհետեւ Ադրբեջանը իմ տպավորությամբ նախորդ տարի դեռևս հետաքրքրված էր այդ խաղաղության պայմանագրով առնվազն այն հատկանիշը հաշվի առնելով, որ դեռևս Միացյալ Նահանգներում հստակություններ չկային, եթե հիշում եք այս շրջանում անգամ դեռ հստակ չէր Բայդենի փոխարեն ուրիշ մարդ առաջադրվում, թե հենց Բայդենն է առաջադրվում, եւ դա մեկ հանգամանք, երկրորդ թե ուկրաինական ֆրոնտում դեռևս եւս իրավիճակը այն վիճակում չէր, որպեսզի պարզ լիներ, օրինակ Ռուսաստանը արդեն առավելություն ունի, թե ոչ, այս էլ անհստակություն էր, այսինքն պատուհան կար, գեոքաղաքական ուժային կենտրոնները զբաղված էին, սա մեկ, եւ երկրորդը Ռուսաստանի խաղաղապահ զորագունდը դեռևս գտնվում էր Ղարաբաղում եւ Ադրբեջանը կարծում եմ հետաքրքրված կլիներ Հայաստանի հետ խաղաղություն ունենալու փաստաթուղթը մատուցել ռուսներին իբրև արդեն իսկ հայ-ադրբեջանական ձեռքբերում եւ դրանով խնդրել ռուսներին դուրս գալ որովհետեւ եթե նաեւ նայում ես թե ինչպես ռուսները դուրս եկան Ղարաբաղից, հա, կոպիտ ասած Սերժ Սարգսյանի ասած մի գիշերվա մեջ, այս նշանակում է, որ այնտեղ ինչ-որ process-ներ այնուամենայնիվ գնացել են, առավել եւս, որ այդ process-ների վերաբերյալ, եթե ուշադիր եք նայել, ոչ Ռուսաստանն է լուրջ պաշտոնական մեկնաբանություններ տվել, ոչ Ադրբեջանը։ Տոտալ լռություն էր, անգամ Ռուսաստանի արտգործնախարարությունը ասաց, որ մենք կապ չունենք դրա հետ, գնացեք ԲՆ-ին դիմեք։ Այսինքն ոնց կապ չուներ արտգործնախարարությունը դրա հետ, էլի։ Ստացվում է, որ այնտեղ այլ հանգամանքներ կային, որոնք պայմանավորված էին ռուս-ադրբեջանական կոնկրետ եւ թերևս նաեւ կոնկրետ անձանց հարցեր պայմանավորվածություններով։ Այո։ Սա նշանակում է, որ մենք այն ժամանակ եթե համաձայնվեինք այս ստանդարտ պայմանագրային տրամաբանությանը, գուցե հնարավոր լիներ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը ստորագրել։ Իրանք մոտիվացիա ունեին։ Հետո երկրորդը գալիս էր այն կոպի պերիոդը,
Երբ որ իրանք եւս հետաքրքրված էին դրանով ու հատկապես հաշվի առնելով, որ այդ կոպստերության ձախողված միջոցառում դարձավ, հա ոչ կոմունիկե ընդունվեց ոչ բան, այլ չեմ ասում այդ տեխնիկական եւ այլ խնդիրները, որ տեղի ունեցան, այսինքն իրանք համար այդ միջոցառումը այն էֆեկտը, որ պիտի տա չտվեց, իսկ իրանք լիքը փող ծախսեցին այդ միջոցառման վրա։ Դա էլ իր հերթին ու նաեւ համ փողը ծախսեցին, համ դարձրեցին դա Ադրբեջանը որպես աշխարհի կենտրոն ու պարզվեց, որ դա այնքան էր աշխարհի կենտրոն։ Եվ այդ շրջանը օգտագործել ինչ որ առումով այս փաստաթուղթը ֆորմալիզացնելու ավարտելու հետ հարց կարելի էր գուցե։ Այս առնվազն մի տարվա կտրվածքով եմ ասում, թե ինչ 2-3 տարբերակ առնվազն այդ պահի դրությամբ բաց թողնվեց։ Այստեղ գուցե նաև եթե ավելի հետ գնանք, այնտեղ կար ժամանակ, երբ որ մենք ունենք Ղարաբաղն իբրև խաղակարդ, ու առնվազն այն հատվածը ինչ մնացել էր, ես հիմա որ ասում Ղարաբաղը իբրև խաղակարդ, մարդիկ կարող ասեն դիվայի մի հայտարարություն անում նորից, ինչ նշանակում Ղարաբաղը խաղակարդ, հայրենիք չի կարող խաղակարդ լինել եւ այլն, բայց մենք խոսում ենք լուրջ քաղաքականության մասին, ոչ թե պաթոսի, որտեղ պաթոսի անցնենք, բոլորից լավ կարելի է պաթոսից խոսել, հա, սկսած մինչև Աբդուլ Համիդի արյունային բաղնիքները։ Այսինքն այս առումով մենք պիտի հասկանանք, որ քաղաքականության մեջ կա ժամանակային պահ, եւ այդ պահը որսալը եւ այդ պահին համարժեք գործողություն անելը իսկ կարեւոր է։ Եվ եկավ այդ պահը անցավ, Ադրբեջանը ըստ էության կորցրեց խաղաղության պայմանագրի նկատմամբ հետաքրքրությունը եւ մի նրբություն էլ ասեմ ու այս թեմայով ավարտեմ, Ադրբեջանն ընդհանրապես որպես պետություն, հա, ինքը շատ արևելյան տիպի պետություն։ Եվ իր քաղաքականությունը ոչ միայն Հայաստանի, Ռուսաստանի, Արևմուտքի, նույնիսկ Թուրքիայի հետ ըստ էության ամփոփվում է արևելյան բազարի տրամաբանության մեջ։ Այս բազար բառը պատական չեմ օգտագործում, ինքը շուկա չի, ինքը բազար է։ Այսինքն եթե դու ինչ-որ շատ հայեր, որոնք գնացել են Թուրքիա, Եգիպտոս եւ այլն, գիտեն, չէ, ինչպես են օրինակ ապրանք առնում։ Եթե գնում ես այդ երկրներում ուզում ես բաժակ գնել, այդ բաժակի գինը լինում է $100, իջեցնում ես $5-ով, $10-ով առնում ես։ Այսինքն անդադար սակարկությունների հարց կա, իսկ այդ բաժակն ասենք արժի, չգիտեմ, 0.1 ցենտի ընդհանրենք, քեզ սախես 10 Բայց միջոց վաճառողը կարող նաև այդ գինը բարձրացնել, թե տեսնի, որ դու կոնկրետ իր բաժակն ես ուզում։ Դա էլ իր հերթ։ Այդ գինը կարող նաև բարձրանալ։ Այո, այսինքն գործ ունես այնպես օպերատիվ սակարկման ռեժիմի հետ եւ Ադրբեջանի քաղաքականությունն էլ քաղաքական իմաստով հենց այսպեսին է։ Այսինքն իրանք դիտարկում են այս հարցերը։ Ես սա տվեցի, սրա դիմաց ինչ եմ ստանում։ Ու ինքը պիտի օրինակի համար 1-ին 10 ինչ որ օգուտ ստանա։ Հիմա եթե ինքը մտածում ասում ես խաղաղության պայմանագիրը որ ստորագրեմ, ինչ եմ դրա դիմաց ստանում։ Ինչ Ադրբեջանը ստանալու, խաղաղության դիմաց Ադրբեջանը ստանալու է մի հատ մեծ խնդրեմ, դա պատերազմի սպառնալիքի չեզոքացումն է։ Այսինքն ինքը, որ հիմա օգտագործում է պատերազմը որպես սպառնալիք Հայաստան եւ հայերի գլխին, ինքը դրանից խոշորապես զրկվելու է։ Իհարկե չենք ասում բացարձակա զրկվելու, բայց համես ավելի դժվարանալու է դա, այսպես ասենք առնվազն, էլի։ Այսինքն առնվազն թղթի վրա խաղաղության պայմանագիր կա, դու էլ ստորագրել ես, հիմա ոնց է, ինչ դժվար է դա համոզելը, որ հայերը գիտես ինչ կա, ստորագրել են, բայց խափում են եւ այլն։ Մանավանդ մոտիվացիան չկա, այլ չեմ ասում, որ նույնիսկ հիմա է դժվար այդ արգումենտները տարածել աշխարհում, որ մնաց դա ստորագրելուց հետո։ Այլ չասած, որ դա ստորագրում ես, հայ-թուրքականն է սկսում առաջ գնալ, որը որ քո ամենակարևոր գործիքներից մեկն է։ Այդ ընդհանրապես մի հատ մեծ խնդիր է բացում, այսինքն այդ խնդիրների փունջ է տեղ դուրս գալիս։ Հետևաբար այս տրամաբանությամբ Ադրբեջանը խաղաղության պայմանագիր ստորագրելու այս պահի մոտիվացիա չունի, եւ այստեղ արդեն այլ հարցեր կա, թե ինչպես պիտի անես այդ մոտիվացիան ձևավորես։ Բայց եթե ամփոփենք այս 3 բաղադրիչներով, բոլոր տեղերում մենք ունենք իրավիճակ, երբ որ Հայաստանը տվել է ինչ-որ առաջարկներ եւ պատասխաններ, Ադրբեջանը հապաղում է եւ պատասխան չի տալիս եւ ըստ էության սպասողական դրության մեջ է։ Պայմանականորեն կարող ենք ասել, որ մենք ինչ-որ ստատուս քվոյի պիկին ենք հասել, հա, 20-21 թվականներից սկսած ինչ-որ ստատուս քվոյա ձևավորված եւ դա որոշակի ժամանակ փոփոխվում է, շեղվում է իր ընդհանրական տրամաբանությունից, բայց առնվազն հստակություններ, վերջնական պայմանավորվածություններ եւ լուծումներ դեռևս չկան։ Գիտեք, պարոն Հովսյան, որ ասում եք ժամանակի զգացողության մասին, ես մեկ այլ օրինակ էլ հիշեցի, որ ես կարծում նույնպես շատ խոսուն է եւ մանավանդ որ այսօրվա աչքերով ես նայում, էլի, եթե չեմ սխալվում 23 թվականին, երբ որ Ադրբեջանի նախագահ Ալիևը հայտարարեց, որ ինքը առաջարկում է նույն տրամաբանությամբ ԿՊՊ-ներ դնել, այդ անցակետեր դնել Լաչինի, ուրեմն Միջանցքի մուտքում ու ելքում եւ Մեղրիով ճանապարհի մուտքում ու ելքում։ Հիմա երբ որ հետահայաց դրան նայում ես, ոնց որ իսկապես բաց թողնված հնարավորություններ դա ինչ որ չափով այս խոսակցությունը փակելու, այս կոմունիկացիաների խոսակցությունը ընդհանրապես փակելու եւ կնքելու, էլի։ Հիմա երբ որ մենք ըստ էության նույն բանն ենք առաջարկում, նորից գալիս ենք այդ բաց թողնված ուրեմն հնարավորություններին եւ բաց թողնված ժամանակին, այո, ես դեռ շատ համաձայն եմ, որ դա հայ քաղաքական մտքի շուշանց բնորոշ գիծ է դարել վերջին տասնամյակներին, անընդհատ համաձայնվել նախորդ փուլում ակտուալ առաջարկություններին, ընդ որում դա նաեւ ոչ միայն այս կառավարության բնորոշ գիծ է, էլի, դա 98-ից սկսած այդ փուլային լուծման հրաժարումից սկսած
դարձել է այդ պերմանենտ քաղաքական բնորոշից գիծը անընդհատ համաձայնվել նախկինում ակտուալ առաջարկություններին, որում ադրբեջանական կողմը սա մի քիչ ուրիշ ձևակերպում, ասում է դուք անընդհատ փորձում եք մեր վրա ծախել են ինչ որ մենք արդեն ունենք։ Այն ինչ որ իրանք արդեն ոնց որ գրավել են, խլել են, ստացել, մենք այդա փորձում ենք իրանք վրա ոնց որ ասած վաճառել։ Տեսեք այդ տերմինն էլ օգտագործեցիք, չէ՞, ծախել։ Այո, հենց իրանք պատկերացումով այստեղ բացարձակ առևտուր է։ Այո, 10 հարաբերակցություն։ Այո, լրիվ համաձայն եմ դες այդ մասով։ Ես ուզում եմ մենք անդրադառնանք այդ այն որ նախորդ փուլերում հստակ է թե Ադրբեջանի մոտիվացիան որն էր գնալ խաղաղության պայմանագրին, դա նույնպես, այո, մի փուլում դա ռուսների հետ հարաբերություններն էր, մյուս փուլում դա կոպներ եւ այլն։ Հիմա ինչը կարա դառնա մոտիվացիան Ադրբեջանի համար խաղաղության պայմանագիր ստորագրելու եւ մեր կողմից ինչն է հնարավոր անել եւ աշխարհակահական սեթինգում ինչը պետք է փոխվի որպեսզի դա դառնա մոտիվացիա։ Այս առումով ես ուզում եմ մենք մեջբերենք այս խոսակցության մեջ Միացյալ Նահանգները ու Միացյալ Նահանգների դիրքորոշումը։ Ինչու եմ ուզում մեջբերել, որտեղ ես կարդում եմ մի քանի ադրբեջանցի փորձագետների հոդվածներ, որոնք որ այսպես ասենք առնվազն կառավարամերձ են, հա, եւ հետաքրքիր մտքեր եմ այնտեղ տեսնում, որ դե լավ կլիներ, որ լիներ երրորդ խաղացող, այդ երրորդ խաղացողն է կարա լինի Թրամփը, որը որ կտա հավելյալ երաշխիքներ այս խաղաղության պայմանագրի ոնց որ անկախտելիության վերաբերյալ եւ դիվիդենդներ կբերի խաղաղության։ Այդ դիվիդենդներ բառը ինձ թվում է հիմա ամենակարևոր բառն է դառել Ադրբեջանի համար, ինչպես դուք եք նշեցիք, հստակ է թե Հայաստանը ինչ է շահում այս խաղաղության պայմանագրից, բայց այս պայմանությամբ այնքան էլ հստակ չի թե Ադրբեջանը ինչ է շահում այս խաղաղության պայմանագրից։ Եվ այդ դիվիդենդներ բառն է, որ իրանք սկսել են պարբերաբար օգտագործել, ու ասել թե որն է լինելու մեր դիվիդենդները, մենք ճիշտ չեմ ուզում մենք իրանց փոխարինենք մտածել թե որն է լինելու իրանց դիվիդենդները, բայց ինչ կարանք մենք անենք այդ սեթինգին մոտենալու համար։ Ես այստեղ երևի մի քանի բանի կարելի է բաժանել, հա։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ Ադրբեջանին պետք էր հակել խաղաղության պայմանագրի, գոնե առնվազն սկսել այդ process-ը եւ նոր համաձայնվել, եթե այն բայրը բաց ենք թողել, հա, այդ խաղաղության համաձայնագրի։ Որովհետև այսպիսի իրավիճակ էլ կա, ընդհանրապես խաղաղությունը շատ բարդ բան է հաստատելը։ Մենք նաև բան անենք, տարբերակենք խաղաղությունը չկռվելուց, որովհետև եթե փաստացի չենք կռվում, դա դեռ խաղաղություն չի։ Խաղաղությունը դա արդեն հարաբերություններ են, ինստիտուցիոնալ վիճակներ են եւ լրիվ ուրիշ մակարդակ։ Այո, այո։ Իսկ մենք պետք է նաև մեր լեքսիկոնում հասկանանք, որ ասում ենք խաղաղություն ճիշտ ենք հասկանում, որ նկատենք հարաբերությունների կարգավորում եւ միջպետական տրամաբանական շփումների ձևավորում, թե չէ, թե նկատենք ընդհանրապես այն ինչ որ հիմա կա, հանգիստ նստած ենք, կռիվ չկա, թութու մի քանի անգամ էլ կրակում են, մի երկու հատ հաղորդագրություն կտարածենք, գնանք ամենքս մեր գործերով։ Թե դա ընդ որում 1000 դա շատ նման է, գիտեք, տարիներ առաջ մեկ այլ պաշտոնյայի մի հատ հայտարարություն կար, ասում էր, եթե օրական մի զոհ տանք, լավ է, կպահենք sense խաղաղությունը, ստատուս կվոն կարանք sense է պահենք։ Հենց պաշտոնյա կար էլի, որ տենց հայտարարություն։ Հա, հիմա այդ պաշտոնյան բարձրաստիճան բան է, բարձրախոս հայերն ասել։ Այո։ Հիմա այս տրամաբանությամբ ես մտածում եմ, որ Հայաստանը պետք է ունենար, ցավոք սրտի կարծում եմ չենք ունեցել ու չունենք խաղաղության ստրատեգիա, այսինքն մենք չենք ունեցել այն պատկերացումը, որ այս քայլից հետո ինչ պիտի անենք, այս քայլից հետո ինչ պիտի անենք եւ դրա ճյուղերը, սցենարները ինչպես պիտի զարգանան եւ այն զարգանալուն մեր պատասխան ինչպեսին պիտի լինի։ Սա շատ բարդ գործ է, սա շատ պրոֆեսիոնալ շրջանակ ներգրավող գործ է։ Զուտ այսպես խոհանոցային մակարդակի խոսակցություն չի եւ ես կարծում եմ, որ այդպիսի բան ունենալու դեպքում մենք նաեւ պիտի ունենանք համապատասխան ճանապարհային քարտեզ, թե ինչպես օրինակ Ադրբեջանին տարբեր տրամաբանություններ կիրառելով, մեր ռեսուրսներն ու հնարավորությունները օգտագործելով հակեինք խաղաղության համաձայնագրի։ Այդ ուղղակի այնպիսի հարցեր են, որոնք խորհրդապահական կոնսուլտացիա են ենթադրում, այսպես եթերով խոսելու բան չի, հետեւաբար հայկական կողմի այս մակարդակով գործողությունների մասին այսպես էս առումով փակենք, ինչ վերաբերում է Միացյալ Նահանգներին։ Միացյալ Նահանգների քաղաքականությունը Տրամփի հետ կապված, հա, շատ անհատական է։ Այսինքն, եթե օրինակ Բայդենից ժամանակ կար ստրուկտուրալ եւ ինստիտուցիոնալ վերաբերմունք հարցերին, բայց դա անատամություն էր ենթադրում նաև, որովհետև եթե այսպիսի կարևոր խնդիրներ են դնում ես ինստիտուտների մեջ, այդ ինստիտուտները սկսում են ամեն-մեկ իր շահը ունենալ կամ առնվազն բյուրոկրատիզացնել, հա, process-ը, եւ դրա արդյունքում նաև ունես դանդաղում եւ դրա համապատասխան հակառակորդ շրջանակները սկսում են այդ լազիկաներից այսպես օգտվել եւ Ադրբեջանը օգտվեց ըստ էության, որովհետեւ եթե Ադրբեջանը ըստ էության Բայդենի ադմինիստրացիային խոսք էր տվել, որ խաղաղությունն է ստացվում եւ Ղարաբաղի հարց չկա, հետո պարզվեց, որ այսպես գցեցին, հա, այսինքն խոսք տվեցին, որ Ղարաբաղի հարց չկա, խաղաղություն է, Ղարաբաղի հարց չկա, խաղաղություն չի։ Առնվազն խոստացել են եվրոպացիներն եւ եվրոպացիներն էլ գցեցին։ Ահա, այսինքն իրանք դա արեցին եւ դա մարսեցին առնվազն Բայդենի ադմինիստրացիայով։ Իսկ Տրամփի ադմինիստրացիայի դեպքում ասած ինստիտուցիոնալությունը տենց բավականին թույլ վիճակում։ Ինչու եմ սա ասում, դրա օրինակները կան։
նախ Իրանի եւ Ուկրաինայի հետ կապված բանակցություններում, եթե նայեք ով է հիմնական բանակցողը, դա Ստիվ Վիտկոֆն է։ Վիտկոֆը դիպլոմատ չի եղել, պետական կառավարման փորձ չի ունեցել, մեծ հաշվով երբեք բանակցությունների առնվազն այս տրամաբանությամբ քաղաքական կենթանի չի, այսպես ասած։ Բիզնես գործիչ է եղել, որը բայց շատ կարևոր ֆակտոր կա, գործոն կա, Տրամպի անձնական ընկերն է։ Շատ մտերիմ ընկերն է։ Եվ ես հորդորեմ այդ որոշում կայացնողներին այնուամենայնիվ նայեն Տակեր Կարլսոնի հետ Վիտկոֆի հարցազրույցը 2-3 ժամանոց զրույցը։ Ահագին բան ասում այդ մարդու մասին։ Որ մեր թեմայի մասին է։ Այնքան թե մի նախադասություն ասում, բայց շատ կարևոր նախադասություն։ Այո, ու ես ասում եմ, որպեսզի հասկանանք նաև այդ հիմնական բանակցողի մտքերն ու տրամաբանությունը ինչպիսին են, հա։ Դա շատ էական Տրամպի դեպքում հատկապես եմ շեշտում, դա անհատական հատկանիշ է, էական դերակատարությունը, այդ քաղաքականությունը որոշվում է իրացվում, թե չի իրացվում, եւ եթե որոշվում է իրացվել, ոնց է իրացվել, որտեղ այդտեղ էլ շատ նրբություններ կան, ուկրաինացիներն ընկել են քանի ամիս արդեն բանի մեջ, կրիզիսի մեջ։ Հետևաբար Տրամպի ադմինիստրացիան հատկապես Վիտկոֆի պատկերացումներով, եթե նայենք ու վերադառնանք այն մտքին, որ ինքը Հայաստանի եւ Ադրբեջանի հետ կապված ասում է, ասում է թե կողմերը չեն ուզում խաղաղություն պայմանագրի, ժամանակ չեմ ծախսելու գնամ զբաղվեմ այդ հարցերով։ Հիմա Ադրբեջանը սիգնալ է տալիս գուցե ձեր ասած նաեւ փորձագիտական հայտարարությունների կամ վերլուծությունների մակարդակով, որ եթե մեզ ինչ որ կալորիաներ եք տալու, մենք գնալու ենք սա ստորագրելուն, եւ հաճախ նաեւ Ադրբեջանը Հայաստանից երբ ուզում ասում է ինչ ես ինձ տալիս, ասում օրինակ ամերիկացիներն ինձ ինչ կտան, ֆրանսիացիներն ինձ ինչ կտան, իհարկե դա Հայաստանի որոշելիքը չի, ֆրանսիացիներն ինչ կտան ադրբեջանցիներին։ Մեծ հաշվով եթե այդ հարցը ուզում ես տաս, գնա ադրբեջանցիները թող պիտի գնան ֆրանսիացիներին տան, ասեն եղբայր ինչ կտաք ինձ։ Իհարկե այնտեղ էլ կարող ասեն դե ձեռեք առնում մեզ ինչ է նշանակում մենք ես ինչ պիտի տանք Հայաստանի խաղաղության համար։ Սա մի անհեթեթ իրավիճակ է ճիշտ ասած առաջացել։ Բայց Ադրբեջանը, քանի որ ասացի, հա, ինքը արևելյան տիպի ասիական բազարային լոգիկայով առաջնորդվում, դրա համար ուզում է утром деньги, вечером стулья այդ լոգիկայի մեջ է էլի։ Հիմա ինքը դա չի ստանալու ամեն դեպքում, ես չեմ կարծում, որ Միացյալ Նահանգները այդքան նախկիչնի այդ բազարային մակարդակի խոսակցությունների, որովհետև ամեն դեպքում հայ-ադրբեջանական հարցը այնքան կարևոր չի Վաշինգտոնի համար այս պահին, այնտեղ կան շատ ավելի լուրջ խնդիրներ, ամեն օր երևի Հեքսեթը, Ռուբիոն, չգիտեմ, Վոլցը ամեն օր խոսում են նրա մասին, որ պետք է Չինաստանին զսպեն։ Ամեն օր խոսում են նրա մասին, որ Միացյալ Նահանգները հեսա դուրս է գալիս բանակցություններից։ Ամեն օր խոսում են նրա մասին, որ իրենք այլևս Եվրոպա երաշխավորը չեն։ Այսինքն այն ֆունդամենտալ, այն ամենակարևոր հարցերում, հա, հիմնակարային հարցերում, երբ որ Միացյալ Նահանգների դիրքորոշումները փոխվել են եւ իրանց ռակուրսը տեղափոխվել է Խաղաղ օվկիանոս եւ ինդոչինական տարածաշրջան, այդ պայմաններում ակնկալել, որ Տրամպի ադմինիստրացիան կմիջնորդի կամ առնվազն շատ ռեալ կներգրավի այս հարցերին, ես այնքան էլ վստահ չեմ։ Այսինքն եթե Ադրբեջանն օրինակ մտածում է, որ կարելի է Միացյալ Նահանգներին ներգրավել եւ ակնկալել, որ Միացյալ Նահանգներից ինչ-որ բան է ստանալու դրա դիմաց, ես դրանում կարծում եմ իրենք չափազանց սխալվում են, եթե դրա հույսը ունեն։ Իսկ Միացյալ Նահանգները հիմա տեսեք ինչ փուլում է, հա։ Իրանի հետ որոշակի զարգացում կա, բարեբախտաբար Տրամպը չի ընկնում կարծես Նաթանյահուի ծուղակը եւ չի ուզում գնա Իրանը ռմբակոծելու ճանապարհով, իսկ Նաթանյահուն երկար ժամանակ դրա ուղղությամբ է աշխատել։ 15 տարուց ավելի իր երազանքը դա է։ Կարթագենը պետքա կործանվի տրամաբանության մեջ։ Ու հատկապես դա պիտի կործանեն ամերիկացիները, չգիտես։ Ինքը չէ, ո՞նց պիտի կործանեն ամերիկացիները։ Ու տեսակ, այսինքն եթե նայեք օրինակ այս վերջին անգամ Նաթանյահուի այցը Սպիտակ տուն եւ Տրամպի հետ այդ նստած խոսակցությունը, ես մի քիչ էլի ծայրահեղացնեմ, բայց մեծ հաշվով Նաթանյահուի հետ անում էին ինչ որ անում էին Զելենսկոյը։ Ուղղակի Նետանյահուն ձեն չէր հանում։ Այո, այսինքն ամբողջ կազմունքը հենց դա էր, որ Նետանյահուն չէր ասում, գիտես ինչ կա, ինչ ես ասում։ Այո։ Բայց ասեց, այսինքն հրապարակային ասեց, քեզ քո հարցերին կօգնեմ լուծում տաս, եթե դու լինես խելամիտ։ Սա շատ ինձ թվում է վիրավորական արտահայտություն էր առնվազն Իսրայելի վարչապետի համար, որը գտնվում էր Սպիտակ տան։ Բայց նա ծպտուն չանեց այդ մասով, չասեց։ Դες թվում է Զելենսկու փորձի վրա արդեն սա հասկացել եմ, որ ինչ էլ ասի, պետք է ծպտուն չանել։ Բայց դա նշանակում է, որ ամեն դեպքում Տրամպը Իսրայելի գերին չի, ինչպես նաև ներկայացնում էին օրինակ դեմոկրատական մամուլը, հա։ Այսինքն Տրամպենց քաղաքականությունը որոշակի America first, այս լոգիկան է, ու երբ որ իրանք ասում են, սա մենակ լոզունգ չի։ Սա պետք է նաև ֆիքսենք, որտեղ շատ հաճախ քաղաքականության մեջ հրապարակային ասում են բաներ, անում են այլ բաներ։ Տրամպենց պարագայում հրաշալի է վերլուծաբանների համար, որովհետև մարդիկ ինչ ասում են, դա էլ անում են։ Եվ ինչ անում են, դա էլ ասում են։ Այսինքն ակնկալել եւ մտածել, որ գիտես ինչ կա կուլիսների հետևում շատ ավելի այլ բաներ են կատարվում, այդպես չի։ Հիմա
Չինաստանի հետ ինչ անում, հա, ասենք եւ մնացած երկրների։ Այսինքն ինքը ունի խնդիրներ, որոնք ուզում է փորձի լուծել, եւ այդ լուծումների շրջանակներում կան գլոբալ խնդիրներ Իրանի հետ կապված, Չինաստանի հետ կապված եւ Ուկրաինայի հետ կապված, որոնք ամբողջ ուշադրությունը, էներգիան եւ ջանքը գրավում են եւ այս փուլում հասնել հայ-ադրբեջանական հարաբերությունները եւ առավելևս Ադրբեջանի, այսպես ասած, ցանկություններին, թե ինչ կտակ մեզ գրքին, դա կարծում եմ ամերիկացիները չեն անելու, որովհետեւ նաեւ ասացի, իրանց հետ կա վատ փորձառություն։ Ադրբեջանի տասնամյակներ տևած պնդումները իմ տարածքային ամբողջականության, խաթարման, սեպարատիզմի եւ նմանատիպ այլ բաների մասին, որոնք արձագանքում էին այնուամենայնիվ արևմուտքում եւ հատկապես Ռուսաստանի տարածաշրջանից դուրս հանելու այս երկու արգումենտներ, որը արևմուտքում ստանում էր համաձայնություն դեռևս 96-97 թվականներից, այդ հարցերը լուծվել են։ Ռուսները չկան, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը վերականգնվել է, խաղաղության պայմանագիր չկա։ Ո՞վ է դրա պատասխանատուն։ Բոլոր խաղաղության պայմանագիր են ուզում, ըստ էության, առնվազն խոսքի մակարդակում, անգամ թուրքերը, Ադրբեջանն ասում է չէ։ Հիմա այս պայմաններում ակնկալել, որ Տրամպի պես մարդը, որը միանգամից սկսում է կոնֆրոնտացիա եւ միանգամից խփում է դիմացինի գլխին ու ասում է արի դե հիմա բանակցենք, չի թողնում, էլի, որ բանակցեն, հետո խփում է գլխին, հետո ասում բարեք բանակցենք։ Այս տրամաբանությամբ Ադրբեջանի հետ մտնի այդպիսի խաղերի մեջ, ես բացարձակապես դա իր տեսական չեմ համարում, որովհետեւ կան ի վերջո նաև քաշային կատեգորիաներ։ Դու Հայաստանն ես հաղթել, դու Ամերիկայի Մեծան Հանրային ես հաղթել, այդ ինչ ակնկալիքով պիտի դու դա անես։ Նույնը վերաբերում է այդ ֆրանսիացիներին կամ մյուսներին։ Եվ ի վերջո ով ասաց, որ Հայաստանի հետ խաղաղության հարցը այդ կարևոր դոմինանտ հարց է ֆրանսիացիների համար, ենթադրենք, որ ֆրանսիացիները ադրբեջանցիներին ինչ-որ մի բան պիտի տան դրա դիմաց։ Ես տեղի տրամաբանություն չեմ հասկանում, այսինքն ինչի համար պիտի տան։ Ես կարծում եմ, որ որոշակի ինչ-որ sense դեսինխրոնիզացիա կա նաև։ Եթե Բաքվում կամ գուցե նաև ինչ-որ չափով Երևանում կա տպավորություն, որ այ ամերիկացիները պետք է ապացուցեն, որ մենք պետք է համաձայնվենք, որ իրանք դառնան այդ երաշխավորը կամ կալորիա տվողը կամ միջնորդը մեր խաղաղության պայմանագրում, Վաշինգտոնում ճիշտ հակառակն է մոտեցումը, որ եթե Հայաստանը եւ Ադրբեջանը պետք է ապացուցեն, որ իրանք արժանի են, ոնց որ ասած, մեր ժամանակին, մեր ռեսուրսներին եւ մեր էներգիային, որ մենք զբաղվենք իրանք խաղաղության պայմանագրով։ Ու Եվ այո, մյուս կողմից էլ այս հարցն է կա, էլի, որ Միացյալ Նահանգները գտնում են տեկտոնական շարժումների փուլում ու բացարձակապես սրա ժամանակը չունեն, դե ես այդ լոգիկայից լրիվ համաձայն եմ, բայց այդտեղ կա մեկ էլ հետաքրքիր տարազմ, մեկ էլ հետաքրքիր խոսակցություն, որ բայց այդ բոլոր տեկտոնական շարժումները առնվազն այս պայմանությամբ չեն ստացվում։ Ուկրաինայում չի ստացվում, Իսրայելա-Պաղեստինյանը չի ստացվում, եվրոպացիների հետ չի ստացվում, գուցե ստացվի, գուցե սա ժամանակավոր բան է, գուցե նաև չստացվի, բայց այս պայմանությամբ դեռևս հաղթանակներ չկան ադմինիստրացիայի ձեռքում, հա։ Այս հարցը մյուս կողմից մի հատ հարց է, որը կարա շատ արագ ինչ որ ուրեմն կարգավորման բերի, կարալուսման բերի ու ադմինիստրացիան էլ հայտարարի, այ տեսեք մենք հայտարարում ենք, որ գալիս ենք աշխարհին խաղաղություն բերելու։ Այս հարցը օրինակ համար առաջին հարցն է, որտեղ որ բերեցինք աշխարհին խաղաղություն, 100 տարվա կոնֆլիկտը հայ-ադրբեջանական եկանք, չգիտեմ, 2 ամսում, 3 ամսում լուծեցինք, հա։ Կարա այդ տարազը լինի, բայց այդ տարազը ուզում նորից վերադառնալ Վիտկոֆի հարցազրույցը, ուրեմն որտեղ ինքը ասում է, ես նախագահային կարամ ներգրավեմ մի դեպքում, երբ որ ես վստահ եմ, որ այնտեղ հնարավոր է հաջողություն։ Հակառակ դեպքում դա լավ քաղաքականություն չէ։ Սա այ առաջին խոսքից բերելով, այդ դեսինխրոնն է ինձ թվում է, որ հիմա խնդիրն է, որ Բաքվում հատկապես ու ինչ որ չափով Երևանում կա տպավորություն, որ այդ ամերիկացիները պետք է գան մեր դուռը ու մեզ համոզեն, որ իրանք պետք է դառնան ոնց որ ասած մեր միջնորդը։ Այնտեղ բոլորովին այլ տպավորություն է, որ մենք պետք է գնանք իրանց դուռը եւ մենք պետք է իրանց համոզենք, ուրեմն որ իրանք պետք է միջնորդություն անեն, բայց այդ մեր գնալու պարագայում, այդ մեր գնալը ենթադրում է, որ մենք ու ադրբեջանցիք պետք է գնանք միասին։ Ինչը այս պահին մի քիչ բան է հնչում, գիտեք, այսպես ֆանտաստիկայի ժանրից է հնչում, որ եթե մենք պետք է միասին գնանք, հենա արդեն իր հետ կպայմանավորվենք, գլխեն գնում այդ երրորդի մոտ ինչ-որ բան ոնց որ ակնկալելու։ Թեպետ այդտեղ էլ իհարկե հարց կա, այդ երրորդի մոտ գնալը արդեն ոչ թե մեր մեջ տարաձայնության հարցն է, այլ այդ մեր խաղաղության պայմանագրի երաշխավորումն է երրորդ խաղացողից, որի կարիքը համաձայնվեք նույնպես կա։ Որտեղ մենք կարանք իրար մեջ համաձայնվենք, ինչ որ համաձայնության կանք այդ խաղաղության պայմանագիրն ստորագրենք, բայց այս տարածաշրջանում կա մի հատ տերություն, որը չի ուզում այդ խաղաղության պայմանագիրը, որը չի ուզում հայ-ադրբեջանական կարգավորում, անկախ ամեն ինչից չի ուզում ինքը այդ կարգավորումը, որտեղ դա իր երկարաժամկետ խաղն է Հարավային Կովկասում։ Եվ գուցե կա մի հատ այդպիսի սցենար, որ անգամ եթե մենք իրար մեջ գալիս ենք ինչ որ մի հատ սեթինգի, ինչ որ մի հատ կարգավորման գալիս ենք, մեզ մեկը պետք է լինում այդ խաղաղության պայմանագրի աշխատավոր երրորդ խաղացողից։ Ես կարծում եմ այդ պետությունն էլ որոշակի ինչ որ իրավիճակում կուզենա, բայց ինքը պիտի լինի այդ պայմանները թելադրող։ Այսինքն այդ արդեն չի լինելու խաղաղություն, դա նրա կառավարելի ինչ որ նոր ստատուս քվո է լինելու։ Դե պիտի ձևակերպենք էլ այդ խաղաղությունը։ Մեր մի բան ասեմ, ինձ թվում է մենք այն իդեալական խաղաղությունը, որ ուզում ենք, այն դասագրքային խաղաղությունը երբեք չենք ստանալու։
Ну երբեք չէ, այս տերիտորիայում հնը, դե երբեք չեմ ասում դինոզավրերի թվին, ապագայից, դրա մասին չեմ խոսում։ Նկատում եմ տեսանելի ապագայի մասին եմ ասում։ Առնվազն այն միջնաժամկետ կտրված կա։ Այն նկատում եմ, որ այսօր կան դեռևս այս աշխարհակահաղական դրությունը եւ հակադրությունն ու հակամարտությունը ստեղծան, հա գլոբալ հակամարտության մեջ ենք հիմա մենք։ Ըստ էության աշխարհակարգի ձևավորման, նոր աշխարհակարգի ձևավորման մեջ ենք հիմա, այդ փուլում ենք։ Այսինքն այս փուլում առնվազն այն խաղաղությունը, որ մենք ենք ուզում, ինչ խաղաղություն ենք ուզում։ Մենք առնվազն այն տեսակ խաղաղություն ենք ուզում, ինչպես ունենք Հայաստանը եւ Վրաստանը։ Չէ, այդպեսի բան ենք ուզում։ Վստահ չեմ, որ դա հնարավոր Ադրբեջանի հետ առնվազն տևական ժամանակ, որտեղ այնտեղ դուալիզմ էլ կա։ Որովհետեւ երբ որ ասում ենք Ադրբեջանի շահեր, դա մի բան է։ Երբ որ ասում ենք Ալիևի ռեժիմի շահեր, այս լրիվ ուրիշ բան է։ Որովհետև իմ պատկերացումով, եթե օրինակ Ադրբեջանում լիներ Ադրբեջանի պետական էլիտան, որը իր շահախնդրությունները պայմանավորում է Ադրբեջանով, այսինքն իր համար Ադրբեջան first-ը, հա, ինքը պիտի գնար Հայաստանի հարաբերությունների կարգավորման։ Ինչի է դա բերում, որովհետև ընդհանրապես այս տարածաշրջանում, եթե աշխարհագրական լոկացիան էլ նայես, Հայաստան եւ Ադրբեջանը բնական դաշնակիցներ են։ Ինչի, որովհետև Հայաստանը տրանզիտային ճանապարհների խաչմերուկում է գտնում Ադրբեջանի համար, եւ Ադրբեջանն էլ դրա հետ Հայաստանը տրանզիտ է դառնում, եթե Ադրբեջանի հետ օքեյ ալում բոլոր հարաբերությունները, ինքը բացվում է տարածաշրջանում, իսկ Ադրբեջանը, քանի որ ունի հսկայական ռեսուրսներ, էներգակիրներ եւ այլն, ինֆրաստրուկտուրա ունի եւ հատկապես իր աշխարհագրական լոկացիայով պայմանավորված Կասպից ծով Ռուսաստան-Իրան, ինքը դառնում է Կովկասի առաջատար պետություն։ Այսինքն մեծ հաշվով այս կոնֆլիկտի արդյունքում Հայաստանը դարձել է փակուղի, Ադրբեջանը դարձել է գաճաճ։ Եթե այս կոնֆլիկտը լուծվում է, Ադրբեջանը իր դիրքերը կստանա, Հայաստանը կունենա իր բացվածությունը։ Փոխադարձ ինչ որ մոդուս վիվենդի առաջ։ Այսինքն ավելի տեխնիկական հարցեր, որ Թուրքիա-Ադրբեջան ամենակարճ կապը մեր տարածքով ասում, հələ այդ դետալների մեջ հələ չի։ Այսինքն զուտ առնվազն այն խոշոր բանի մասին, այո, մակերեսային մասին եմ, հարցին եմ անդրադառնում։ Հետևաբար սրանք բնական դաշնակիցներ են այս առումով, որովհետև այս կոնֆլիկտ պետք չի։ Բայց չունենք այդ կոնֆլիկտը, այդ հարցի լուծում։ Այսինքն չկա պատասխանատվություն, հիմա Ադրբեջանի կողմից եւ արական ժամանակ Հայաստանում չի եղել պատասխանատվությունը, հիմա չկա Ադրբեջանում այդ պատասխանատվությունը։ Այս առումով Ադրբեջանը եւ Ալիևի ռեժիմը տարբեր շահեր ունեն, որովհետեւ ես կարծում եմ Ադրբեջանի նախագահի շահերի մեջ է մտնում իր իշխանության պահպանումը, որը երկարաժամկետ կտրվածքով Ադրբեջանի շահերին հակոտնի է։ Մտնում է Ռուսաստանի հետ սեպարատ անհատական պայմանավորվածություններ ունենալը գուցե Ռուսաստանի նախագահի կամ գուցե ռուս օլիգարխների կամ ինչ որ հատուկ շրջանակների հետ, որոնք ազդեցիկ են թե Ռուսաստանում, թե Ադրբեջանում, դրանց հետ, որը եւս հակոտնի է Ադրբեջանի շահերին։ Թուրքիայի շահերը նեղացնելու տրամաբանությանը, ինձ կարծում եմ Ադրբեջան այնքան էլ չի ուզում ցանկանում, որ Թուրքիայի ազդեցությունը մեծանա Ադրբեջանում, դա Ադրբեջանին ձեռ կտա, որտեղ Ադրբեջանը տեխնոլոգիական զարգացում դրա արդյունքում կունենա, սոցիալական զարգացում էլ կունենա, բայց Ալիևի ռեժիմին դա ձեռ չի տալիս, որովհետև ինքը իր կարգավիճակից նախագահից կարող է իջնի վիլայեթի փաշայի կարգավիճակի։ Այսինքն այստեղ կան կամ հասարակությունը կարող այնքան զարգանա, որ այդ ռեժիմին այլևս չհամաձայնի։ Էդ էլ այո, դե իշխանության պահպանումն։ Այսինքն այս առումով կան հարցեր, որոնք Ադրբեջանի պետական շահերի եւ ռեժիմի շահերի միջեւ առաջացնում են խնդիր։ Ու այս կտրվածքով նաև պիտի հաշվի առնենք, որ Ադրբեջանը չի decision maker-ը, հա, որոշում կայացնողն Ալիևն է, որը առաջինը դնում է իր շահերը, հետո նոր Ադրբեջանի, որտեղ կա համատեղի շահ։ Նու այս տրամաբանությամբ եթե գնում ենք, Ադրբեջանի եւ Ալիևի շահերը տարբեր են եւ դրանով պայմանավորված նաև հայ-ադրբեջանական հարաբերություններն են տարբեր ու նաև իրար հետ համաձայնվելը եւ գնալ խաղաղության ինչ որ միջնորդի մոտ։ Կարծում եմ, որ Ադրբեջանի համար այս խաղաղություն համաձայնագիրը որ կան, թեպետ Հայաստանի հետ գործընթացը, հա, ես կարծում եմ այսպես է, իրանց համար կա երրորդ կողմի ընդունելություն, թե դա Ռուսաստանն է, եւ չկա կամ երկկողմանի հարաբերություն։ Այսինքն իրանց մոտ ես կարծում եմ իրանք չեն ուզի, որ Միացյալ Նահանգները երաշխավորություն ունենա այս կոնֆլիկտի խաղաղության պայմանագրում կամ ցանկացած այլ այն մնացած երկու բաղադրիչներում նույնպես։ Ես կարծում եմ, որ իրանք այնուամենայնիվ դա չեն ցանկանա, որովհետև ասացի ռեժիմի շահերի խնդիր կա։ Պիտի նաև հաշվի առնել, թե ռեժիմը, կոնկրետ Ալիևի ռեժիմը, եթե փոխում է այդ երրորդ խաղացողին, իսկ այդ երրորդ խաղացողը անտեսանելի ձեռքն է Ռուսաստանն է, եթե ինքը փոխում է այդ խաղացողին, այդ դեպքում դրա ռիսկերը իր ռեժիմի համար ինչպիսին են եւ շահերը ինչպիսին են, շահախնդրությունը որտեղ է, ինչա ստանալու դրա դիմաց, էլի։ Ես չեմ կարծում, որ Ամերիկայի որևէ ադմինիստրացիա, այդ թվում նաև Թրամփի ադմինիստրացիան, անձնական երաշխիքներ է տալու Ալիևին ընդդեմ ռուսական էլիտայի։ Կամ ընդհանրապես անձնական երաշխիքներ է, քննելով ոչ միայն դա անձնական երաշխիքներ նույնիսկ կարող է տան, ասենք, չգիտեմ, Մարալագոյում մի հատ ապարտամենտ ստեղծեն իր համար, դա գուցե, բայց Ռուսաստանի դեմ երաշխիքներ Զելենսկուն եւ Ուկրաինային չեն տալիս։ Այստեղ մի հատ հետաքրքիր բան էլ կա, էլի։ Տեսեք,
մենք մի քիչ առաջ ֆիքսեցինք դες այդ եւ մենք վաղուց ենք իրար հետ դա ֆիքսել էլի, որ ըստ էության Ադրբեջանը գցել է Միացյալ Նահանգներին եւ Եվրոպական միությանը, որտեվ այո, այդ խոսակցությունը հստակ եղել է, այդ խոսակցությունը եղել է մինչեւ 23 թվականը, որ Ադրբեջանի դիրքորոշումը տերներ չկա Ղարաբաղ, չկա կոնֆլիկտ, իսկ քանի որ Միացյալ Նահանգները Եվրոպական միության այդ պայծությամբ բավականին հետաքրքրված էին անով այդ կոնֆլիկտը չլինի, ընդ որում ուրիշ խաղի պատճառով էր հետաքրքրված են, որ այստեղ Ռուսաստան չերնի, իսկ կոնֆլիկտը համարվում է Ռուսաստանի հիմնական ոնց որ խարիսխ է այս տարածաշրջանում, չեղավ Ղարաբաղ ու դա չառաջացրեց առանձնապես ռեակցիա աշխարհում, ասենք ասենք, մեղմ ձևակերպենք այս ամեն ինչը, հա։ Չեղավ ռեակցիա, դրանց հետո Ադրբեջանը այո գցեց։ Հիմա այստեղ հարց առաջանում, արդյոք այդքան հեշտ է Միացյալ Նահանգներին եւ Եվրոպական միությանը գցել ու դա Մարս է։ Այս պայմանությամբ թվում է թե դա այո հեշտ է, որտեղ այդպես առանձնապես հետևանքներ դա չի ունեցել Ադրբեջանի համար։ Ադրբեջանը ըստ էության էթնիկ զտում է արել, գցել է դրան զուգահեռ ուրեմն Միացյալ Նահանգներին եւ Եվրոպական միությանը ու դա այս պայմանությամբ Մարսել է։ Հիմա ստեղից մի հատ երկու ոնց որ ասած բան կա, հա, միտք կա որ կարելի հանել։ Առաջինը որ ուղղակի ֆիքսում ենք որ այո դա հեշտ է Ադրբեջանը ոչ էլ մտածում է սրա մասին, եւ երկրորդը որ Ադրբեջանը ամեն դեպքում ստեղ ունի մտահոգություններ, որ այսօր չէ, գուցե վաղը, գուցե երկու օրից, բայց իրան սա հիշեցնելու են եւ հələ սրա համար ինքը պատասխան է տալու։ Եվ գուցե այն կալորիաները, որոնց մասին հիմա խոսում են Ադրբեջանում, դա հենց այդ ներում ստանալն է, բայց դրա համար ընդհանրապես պետք է խաղաղության պայմանագիրը ստորագրել, որտեղ այդ ներումը ինչի համար պետք է ստանաս, որտեղ գցել ես, որտեղ խաղաղության պայմանագիրը չես ստորագրել։ Իսկ այստեղ էլ անտրամաբանական մի հատ բան դուրս գալիս։ Եթե իրանք սա շատ հաճախ են հայտարարում, որ բանա, որ ձևակերպումները հետևյալն են, որ արևմուտքի քաղաքականությունը հարավային Կովկասում Հայաստանակենտրոն է, ես չգիտեմ, մեր հետ իրանք հարաբերությունները կառուցում են հիմնվելով թե մեր ու Հայաստանի հարաբերությունները ոնց է, բայց այդ ամեն ինչին չի ձևավորվել, որ դուք չեք ստորագրել խաղաղության պայմանագիր, որը երաշխավորել եք, որ ստորագրելու եք։ Եվ եթե ուզում եք, որ դա փոխվի, ընդհանրապես պետք է ստորագրել այդ խաղաղության պայմանագիրը։ Ճիշտ եմ հասկանում ես։ Հա, ու բայց այստեղ մի հատ նրբություններ կա։ Նայեք, ասում եք, որ իրավիճակը լավ չի աշխարհում, չէ՞, այսինքն իր հարաբերությունները ես համամիտ եմ լիովին, որ իր հարաբերությունները լավ չի, ավելին ինքը դա առաջացնում է Ադրբեջանում դժգոհություններ, տառապանք, հա, ճիշտ է։ Բայց միևնույն ժամանակ պետք է նայենք, թե ինքը դրա արդյունքում ինքը ինչից է զրկվում, արդյոք այն կենսական հատկանիշներից որոնք ինքնին չի զրկվում։ Հետևաբար ինքը առնվազն ունի մաքսիմալ եւ մինիմալ կոմֆորտի զոնա, մաքսիմալ կոմֆորտի զոնան այն կլինի, որ իր առաջ բոլոր դռները բաց կլինեն Վաշինգտոնից մինչև Բրյուսել եւ Փարիզ, իսկ մինիմալ կոմֆորտի զոնան է, որ իրան ոչ մեկ չխանգարի։ Այսինքն ինքը մեծ հաշվով մնա իր տարածքային ամբողջականությունը վերականգնած, երկրի ներսում ինչ ուզում է անի, հա։ Չինացիների հետ հարաբերությունները հենա զարգանում են։ Զարգացնում ենք Պարսկաստանի եւ Ռուսաստանի հետ այնպիսի սիտուացիայում ենք, որ չենք նեղացնում ոչ մեկին, երկուսին էլ պետք ենք ու չեզոք ենք բոլորի համար, այսինքն որևիցե խնդրեմ չի ստեղծվում իր համար առանձնապես։ Բայց դա իհարկե ինչ կարծում եմ թվացial խաղաղություն է, որովհետև եթե մեծ պետությունները ավարտեցին իրենց այս գեոպոլիտիկ հակադրությունները եւ սկսեցին նայել տեսնել աչ ու ձախ ինչ կա, առաջին հայացք գցելու են այս տարածաշրջանը։ Այսինքն ինքը դեռևս հիմա 24 թվականից, 23-24 թվականներից ինքը ըստ էության կարողացել է սպասարկել տարածաշրջանում խաղացող բոլոր պետությունների առնվազն մինիմալ պահանջները, դա նեյտրալիտետն է, այսինքն ամերիկացիներին խոսքա տվել, որ ես ռուսների կողմը չեմ, ռուսների խոսքա տվել, որ ամերիկացիների կողմը չեմ, Իրանի կողմը չեմ, Իրանի խոսքա տվել, որ ռուսներ, այսինքն բոլորի համար ինքը մի հատ զոնա է, որտեղ չկա հակառակորդ։ Բուֆերը։ Ահա, սա շատ ձեռնտու իրավիճակ է առաջին հերթին Ռուսաստանի համար, որովհետև Ռուսաստանը Ադրբեջանի միջոցով նաև պահում է իր հյուսային Կովկասը, այս չի կարելի մոռանալ։ Հյուսային Կովկասում նաև այնտեղ բնակչության ժողովրդագրությունն էլ որ հաշվի է առնում նախկին փորձը, թե ինչպիսի ապստամբություններ եղան եւ Ռուսաստանին Չեչնիայում ինչ էր կատարվում, դու դա ինչպես էր արձագանքում Պետերբուրգում եւ Մոսկվայում եւ այլն։ Այսինքն Ռուսաստանի համար խիստ կարեւոր է կայունություն եւ հավասարակշռություն, անվտանգություն ունել հյուսային Կովկասում։ Ու արևմուտքի բացակայություն ունենալ այստեղ։ Այդ ու դրա միջոցով ինքը ստան ու դրա համար ինքը ստանում Ադրբեջանի նեյտրալիտետը թիկունքի ապահովում է, էլի, այսպես ասած, հա, շատ չխորանանք։ Այո։ Ադրբեջանը դա կարողացել է սպասարկել ու բոլորի համար։ Ամերիկացիներն էլ ասել է ոչ մի խնդրեմ չունեք կենտրոնական Ասիան եւ Եվրոպայից ուզում կապես, խնդիր չունես, ես կապում եմ։ Ռուսները չեն գալիս այստեղ։ Բոլորին ինքը ապահովել է եւ դրա համար մի հատ բան ասեմ։ Հիմա Ադրբեջանը ինչի է դա դիսկոմֆորտի մեջ է ուկրաինական աղալիևը այնօրն ասում էր որ Ուկրաինայում խաղաղություն չի լինելու։ Ինչի իրանք չեն ուզում լինի, որովհետեւ եթե այդ խաղաղություն լինում է, ինչպես ասացի, տերությունները սկսելու են տարբեր տարածաշրջաններին նայել, հա, եւ ինքը կորցնելու է իր այդ նեյտրալիտետի խաղաքարտը, որը աշխատել է բոլոր պետությունների հետ։ Բոլորի հետ ինքը նեյտրալիտետը, բոլորի վրա նեյտրալիտետը ծախել այսպես ասած, հա։ Մի հատ նեյտրալիտետ է, պատկերացրեք 100% մասնաբաժնով եւ 25% սրանա տվել 25-ը սրան, 25-ը սրան։ Երբ որ
կա հարց օրինակ ամերիկացիներն ուզում են Իրանի հետ կապված բացասական զարգացումների գնալ, բարձա չէ Ադրբեջանը այստեղ իրանց ինչի է պետք։ Այսինքն այնպես չի որ Ադրբեջանին խնդրում են որ դու նեյտրալիտետ կպայես չօգնես Իրանին, հասկանալի է որ հակառակը ասում են պիտի սկսես մեր դաշտում խաղալ, իսկ դա Իրանին ուղիղ վնաս է, իսկ Իրանը եթե դա համարի ուղիղ սպառնալիք, դա էլ մեծ խնդրեմ է ստեղծելու արդեն Ադրբեջանի պետականության համար թե։ Այսինքն այս առումով իրանք ծախել են նեյտրալիտետը եւ հիմա կոմֆորտ զոնայում են։ Քանի դեռ նեյտրալիտետը պահանջված է բոլոր կողմերից, իրանք գտնվում են մինիմալ կոմֆորտի մեջ, օքեյ, Վաշինգտոնում դռները որոշակիորեն փակ են, Բրյուսելում փակ են, Մոսկվա չենք ուզում գնանք այդտեղ պետք չի, այսինքն այս առումով ինքը հիմա շահեկան վիճակում է, բայց իրավիճակը կփոխվելու հնարդեպքում Ադրբեջանի նեյտրալիտետը դառնալու է պրոբլեմ, որովհետև ուրիշները պիտի ասեն նեյտրալիտետը դադարեցրու եւ անցիր մեր ճամբար։ Հիմա դրա համար ինքը դա չի ուզում եւ ես կարծում եմ ինչ որտեղ գուցե նաեւ այս խաղաղության պայմանագիրը չի ստորագրում հենց նկատի ունենալով որ ապագայում երբ որ Իրանից այլ պահանջներ լինեն, ինքը գուցե դա կարող է կոմպենսացնել այս խաղաղության պայմանագրով։ Եթե այնպիսի պետություն Իրանից պահանջի նեյտրալիտետ, ինքը կարող է կոմպենսացնել արճակատումը սրելով, եթե ինչ որ պետություն պահանջի որ ուզում է որ արճակատումը չսրվի, ինքը հակառակը գնա հարաբերությունների նորմալացման։ Որովհետև սահմանադրություն եւ նմանատիպ այլ հիմար հարցեր, որոնք բարձրացվում են Ադրբեջանի կողմից, նրանք ակնհայտ պատրվակներ են։ Այս ամեն ինչի մեջ ինձ թվում է բավական հետաքրքիր զարգացում էր, եթե ինքը իհարկե դառնա շարունակական զարգացում։ Թբիլիսի երակով հանդիպումը, որտեղ գիտեք, մի բան է, որ Ադրբեջանն է փորձում աշխարհի վրա ծախել այդ նեյտրալիտետը, բայց բոլորովին այլ խաղ է, բոլորովին այլ մասշտաբի, ուրեմն հարցը դառնում է, երբ որ տարածաշրջանն է դառնում այդպեսին։ Այսինքն, երբ որ եւ Հայաստանը, եւ Վրաստանը, եւ Ադրբեջանը այ փորձում են այս տարածաշրջանը դարձնել այդ բուֆերը եւ հզոր պետությունների եւ տարածաշրջանային պետությունների համար այդ միասնական դիրքորոշման ձևավորումը, եթե տեսականորեն վերցնենք իրան որպես հնարավոր բան, ինքը շատ ավելի ուժեղ դիրքորոշում է եւ շատ ավելի հաղթահարելու տեսանկյունից թանկ դիրքորոշում է բոլորի համար դառնում, քան մեն Ադրբեջանի նմանատիպ դիրքորոշումը։ Ընդ որում ինքը իրականում շատ լավ դիրքորոշում է բոլոր երեքից համար, որտեղ եթե այս տարածաշրջանը դառնա բոլոր գերտերությունների եւ բոլոր տարածաշրջանային տերությունների համար բուֆեր, է բուֆերում հանդիպում են, բուֆերում փող են ծախսում, բուֆերում չեն պայթացնում ոչ մի բան, ոնց որ պայթացնում են օրինակ համար Սիրիայում, հա։ Իսկ իրականում հարավային Կովկասի համար, եթե ռացիոնալ զարգացում մենք նայենք, այդ տարբերակը իրականում ամենալավ տարբերակը կարա դառնա պետությունների շահերի տրամաբանության մեջ, այո։ Ինչ եք կարծում, Թբիլիսիի հանդիպումը ունի տեսականորեն գոնե սպայդրությամբ այդ ուղղությամբ տարածաշրջանը տանելու ինչ որ հավակնություն ասեմ, հնարավորություն ասեմ։ Վստահ չեմ, ինչի, որովհետև կա մի քիչ ասիմետրիկ իրավիճակ է, օրինակ հայ-վրացական հարաբերությունները եւ հայ-ադրբեջանական հարաբերությունները, նույնը ադրբեջանա-վրացական եւ ադրբեջանա-հայկական, դրանք ասիմետրիկ են։ Այստեղ ունենք ստատուս քվո, որը ցանկացած պայ կարող է խարխլվել, այնտեղ ունենք հարաբերություններ եղբայրական եւ այլ կատեգորիաներով ու հատկանիշներով ձևակերպ։ Այո, հա։ Չէ, դե այն որ սա կար աշխատի մենակ այն պարագայում, եթե կա կարգառում, դա ակնհայտ է։ Այսինքն ինքը երկրորդ մակարդակն է, այսինքն սկզբում պետք է ունենաս այդ համակեցությունը ընդհանուր կանոնների շուրջ եւ հետո նոր արդեն անցնես, այո, տարածաշրջանային։ Իսկ այդ երկրորդ մակարդակը դառնա այն շարժիչ ուժը, որ առաջին մակարդակում շարժ լինի։ Որտեղ մենք նախորդ փուլում ինչ ֆիքսեցինք, հա, որ Ադրբեջանը սպասում է լավ առաջարկների, հա։ Կարա այս երկրորդ փուլը այդ հարավային Կովկասի մակարդակով անել են ինչ որ իրանք ուզում են անեն, դառնա այն շարժառիթը, որ իրանք առաջին մակարդակում գնան առաջ։ Ճիշտ ասած վստահ չեմ որ դա հնարավոր է, որովհետև նաև այստեղ մի հատ ուրիշ հարց էլ կա, քանի դեռ կարգավորումներ չկան, նաև դա այդ կարգավորումներից հետոյի պատկերացումը առայժմ չկա։ Օրինակ, եթե հայ-ադրբեջանական հարաբերությունները կարգավորում են եւ սահմանները բացվում են, Վրաստանը ինչքանով է կորցնում իր տրանզիտային նշանակությունը, թե չի կորցնում։ Սա շատ լուրջ հարց է։ Եւ Վրաստանի շահագրգռվածությունն այստեղ որն է։ Լավ հարց է, բայց եկեք նաև ֆիքսենք հետեւյալը, որ կարգավորում դեռևս ամեն դեպքում չի նշանակում կոմունիկացիաների բացում, որտեղ շատ հանգիստ կարանք պատկերացնենք, որ լինում է կարգավորում, բայց նոր ճանապարհներ, նոր ենթակառուցվածքներ չեն լինում։ Կարա հակառակն է կարա լինի միջալուց։ Կարա լինեն ենթակառուցվածքներ առանց կարգավորման։ Կարա լինի, հա, այս կոնֆլիկտի տրամաբանությունը շատ հաճախ այնքան է ասիմետրիկ շեղումներ ունեցել, զիգզագային, հա, որ այո, բան է տվել, անընդհատ տարբեր այնպիսի զարգացումներ են եղել, որոնք տրամաբանորեն չպիտի լինեն, այսինքն 1 գումարած 1 2-ա, բայց դու 2 գումարած 3 5 ես անում։ Ու ստեղ մի հատ ուրիշ բան է կա, էլի, այն ենթակառուցվածքները, որոնք այսպայությամբ գոյություն ունեն, այդ Վրաստանով անցնող երկաթգծերը, խողովակաշարերը եւ այլն, իրանք մեզ չի այսպայությամբ 100%-ով օգտագործվում են։ Եթե մենք
այդ խոսակցությունները բոլորը դառնում են լուրջ, չէ՞, միջին միջանցք եւ այլն եւ այլն, այս պայդրությամբ եղած ենթակառուցվածքները քանի 100%-ով չեն օգտագործում, բան են թերակատարվում է դրանցով, հա, բեռնափոխադրումները։ Լոգիկան ո՞րն է նոր ենթակառուցվածքներ, նոր ուրեմն ինչ որ ծախսեր անելու եւ այլն եւ այլն։ Դե այդտեղ մի քիչ էլ նաեւ արդեն քաղաքական հարց կա։ Հիմա նույն Ադրբեջանին, եթե էլի Ադրբեջանի շահերով նայենք ոչ թե Ալիևի, հա, ձեր պիտի տա, որ ինքը ունենա կարճ եւ երաշխավորված ճանապարհ։ Դեպի ուր։ Դեպի Թուրքիա։ Դեպի Թուրքիա։ Նախիջևան դեպի Թուրքիա։ Չէ, դեպի Նախիջևան դեպի Թուրքիա տարբեր բաներ է, որտեղ դեպի Նախիջևան դա հարավային ճանապարհն է, դեպի Թուրքիա դա հյուսիսային ճանապարհն է։ Դե Նախիջևան որով գնացենք Թուրքիա, իրանք էդ են ուզում առնվազն, հյուսիսային չեն ուզում։ Հիմա այս ավելի հետաքրքիր չի, քան Վրաստանով ճանապարհը դեպի Թուրքիա։ Քաղաքականապես այո, տնտեսապես այս պայդրությամբ չէ, որովհետեւ տնտեսապես իրանք այդքան բան չունեն տանելու Թուրքիա։ Okay, հիմա չէ, հետո։ Հա, հետո հա, բայց հետո երբ որ այդ խոսակցությունը, հետո իվա խոսակցությունը։ Չէ, ես առաջարկում եմ դա այդ հարցին այլ Վրաստանի աչքերով։ Հա։ Իսկն ոչ թե դեպի մտածած վաղվա, այլ նաև վաղը չեմ ասում։ Լավ, բայց մյուս կողմից Վրաստանը նաև ունի այդ էգզիստենցիալ խնդիրը, չէ՞։ Հիմա եթե Հայաստանը, Վրաստանը, Ադրբեջանը ձևավորում են այդ տարածաշրջանային օրակարգը, դա իրականորեն ամրապնդում է Վրաստանի դիրքերը այս տարածաշրջանում, Ռուսաստանի հարց կա, հազար ու մի ուրիշ հարց կա։ Դեմ չեմ, այդ եմ ասում, պիտի կշռել։ Պարտադիր չի, որ ասեմ դա հնարավոր չի։ Ես գտնում եմ զուտ այս պայդրությամբ հնարավորությունների դաշտը, գիտեք ոնց է, նաև պիտի հասկանալ ռիսկերը որոնք են, որտեղ շատ հաճախ երբ որ դու ինչ-որ մի քաղաքականություն ես անում, պիտի օգուտը չհաշվես։ Բիզնեսն էլ է տենց, հա, եթե բիզնես ես անում, պիտի առաջինը հաշվես, չէ, առաջին լիստը պիտի լինի ռիսկերը, ինչ ես դա կորցնում։ Հետո նոր հաշվում ես օգուտները ու հասկանում ես դա ինչքանով է համեմատելի, էլի։ Նույն այս պետությունները իրար հետ հարաբերություններում շահերը պարզ է, օգուտը հասկանալի է ինչ ա լինելու։ Այդ երեք համագործակցությունից էլ օգուտը շատ հստակ, բայց նայեք մենք քանի տարվա փորձ ունենք, եթե 18 թվականից այսօր հաշվենք մինչև, հա, 100 տարուց ավել է անում, այդ համագործակցությունը չի ստացվել։ Ավելին, ըստ էության այս 3-ի միջև առանց 4-րդ խաղացողի երբևիցե որևէ բան չի ստացվել։ Հա, մի հատ անդրֆեդերացիա ստացեցին, դա էլ հենց որ սկսեցին վերմակամում մեկը քաշել իր վրա, վերջում պատռվեց։ Հետևաբար այս որ մենք ես չեմ ասում այդ հարթակները չպիտի օգտագործել, չէ՞, թյուր տպավորություն չստացվի։ Հակառակը ես գտնում եմ որ ինչքան հարթակ կա, բոլորը պետք է օգտագործել։ Բոլորը պետք է օգտագործել ըստ իրենց նշանակության, անընդհատ բաց պահել եւ բարձր խոսել այդ խաղաղության մասին, այս հայկական օրակարգերի մասին, որ մենք կոնստրուկտիվ ենք, այսպես ենք առաջարկում, այնպես ենք առաջարկում, այսինքն առնվազն հրապարակայնության մակարդակում եւ մեր դիրքորոշումները այդպեսին պիտի լինի, որ Հայաստանը կոնֆլիկտի շարունակականության տրամաբանությամբ չի որ ուզում զարգանալ եւ ավելին Հայաստանը համոզված է, որ ինքը կոնֆլիկտի լոգիկայով որպես կոնֆլիկտային երկիր չի կարող զարգանալ։ Ի վերջո 30 տարին էլ մեզ ցույց տվեց, որ Հայաստանը կոնֆլիկտ սպասարկող չի։ Հայաստանը ունակ չի իր ռեսուրսով, այս ցավալի բան է, հա, շատ դաժան բան է, բայց պետք է արձանագրել։ Այսինքն մենք հիմա այսօր անհատապես ենթադրենք չենք կարող հա գնալ Մոնակոյի ինչ-որ մետ օլիգարխի հետ մրցել։ Ուզենք, չուզենք, ինչքան էլ դա մեզ համար տխրեցնող է, գիշերը չենք քնում դրա արդյունքում, բայց չենք կարող անել։ Մենք կամ պիտի մտածենք ո՞նց անենք, այդ դեպքում արդեն ուրիշ խոսակցություն ունենք, այն ամենասկզում ֆիդայի ազգի մասին պիտի գանք։ Կամ պետք է հասկանանք ինչ ունենք, ինչից կարող ենք այդ ինչ բիզնես կարանք դնենք, ինչն է մեր հնարավորությունների տիրույթում։ Հնարավորությունների տիրույթում կոնֆլիկտով շարունակելը չի։ Եթե կոնֆլիկտով շարունակելը չի, դա հակամարտության կարգավորումներն են եւ հակամարտություններում լուծումներն են։ Հետեւաբար սա պետք է լինի մեզ համար, այսպես քաղաքական դոկտրին, արտաքին քաղաքականության ու նաեւ լինի մեծ պետությունների հետ խոսակցության, նույն Ադրբեջանի ու Թուրքիայի հետ խոսակցության առարկան։ Սա լավ տրամաբանություն է, ճիշտ տրամաբանություն է ու դրա հետ միասին, բայց չպիտի մտածենք, որ մենք հայտարարեցինք խաղաղություն, այդ խաղաղությունը ինքն գալու է, որովհետև այդ խաղաղության ներքին սպասարկման հարց կա, եւ այդ ներքին սպասարկումը էլի վերադառնանք այն առաջին մտքին Ադրբեջանին հակել խաղաղության, որովհետև առանց Ադրբեջանի խաղաղության հակելու առանց ստեղծելու իրավիճակ պայմաններ մթնոլորտ, որ Ադրբեջանը տեսնի, որ խաղաղության պայմանագրից ինքը որևէ օգուտ ունի, այդպես չի լինելու։ Գիտեք, ես օրինակ շատ հաճախ նաև տեսնում, որ Հայաստանում այդ քաղաքական միտքը, փորձագիտական միտքը կարծես ինչ-որ մի հատ կարգավորում է ուզում, որից հետո այ ամեն ինչ կավարտվի, որ էլ քաղաքականությամբ զբաղվելու կարիք չի լինի, էլ Ադրբեջանով զբաղվելու կարիք չի լինի, այ մի հատ թուղթ, որը մեր սա հարցերը կլուծի, կփակի այս թեման, մենք սկսենք զբաղվել, չգիտեմ, եվրոպական ինտեգրացիայով։ Ստում է դա մի քիչ չափազանց ակնհայտ է, որ նման կարգավորում, նման ձևաչափ, նման աշխատանք ընդհանրապես չի լինում աշխարհում, դա այդ ամեն ինչը այդպես չի աշխատում, ու հնարավորինս շուտ պետք է իհարկե այդ մուդից, այդ նպատակադրվածությունից դուրս գալ։ Բայց ես մի ուրիշ հարթության մեջ եմ ուզում մենք հիմա շարունակենք խոսակցությունը, պարոն Հովսեփյան, տեսեք, մենք շատ տևական ժամանակ խոսեցինք արտաքին ոլորտի մասին, հա, արտաքին ուղղության մասին։ Այս ամեն ինչը ինչ-որ չափով
եթե ոչ թե ինչ-որ չափով, այնց թվում է մեծագույն մասով կախված է նաև մեր ներքին ուղղությունից։ Հիմա որպեսզի մեզ չմեղադրեն նրանում եւ տեղին չմեղադրեն նրանում, թե մենք ասում ենք, չգիտեմ, ոչինչ մեզանից կախված չի կամ ոչինչ մեր տնային աշխատանքից կախված չի։ Հայաստանը իր դիմադրունակության ավելացման ուղղությամբ ուղիղ այսպես բան կա, ուղիղ կախվածություն կա, չէ, որ ինչքան ավելի դիմադրունակ պետությունն է Հայաստանը, դիմադրունակ բոլոր առումներով, չգիտեմ, ռազմաքաղաքական, էներգետիկ, պետական կառավարման մարմինների աշխատունակության, այնքան այդ խաղաղության գինը ինչ որ չափով իջնում է։ Որովհետեւ որ դեպքում են քո վրա հարցակվում, որ դեպքում են քո վրա քո հետ կռվում, երբ որ քո հետ կռվել ավելի էժան է, քան քո հետ պայմանավորվելը։ Եվ ուրեմն մենք արդյոք չպետք է այ մեր էներգիայի, մեր քաղաքական խոսակցության, ընդդիմություն, իշխանություն, բանավեճի մեծագույն մասը լինի, այ հենց այդ դիմադրունակության ավելացումը ու դրա վրա ծախսվող էներգիայի ավելացումը։ Հա, ես հենց դա էի ասում, հենց իմ ասած այս դրան էր վերաբերում, որ երբ որ ասում ենք Ադրբեջանին հակել խաղաղության, դրա կարևոր կոմպոնենտներից մեկը արդյունավետ որակյալ պետություն ունենալը։ Այո, ինչքանով ես դու դիմադրունակ, ինչքանով ես դու ունակ քեզ պաշտպանելու։ Հասցա, այնտեղ մի հատ նրբություն կա, որ ասացիք ուզում դա շարունակենք հենց այդտեղ։ Երբ որ ասում ենք, որ պատերազմները չեն լինում հենց այնպես։ Այո, պատերազմը չի լինում ինչ որ երկրի սահմանադրության մեջ հղում փոխելու համար։ Ինչ պատերազմը չի լինում, որ դու պրոստը խելապակաս ես ուզում ես պատերազմ անես։ Պատերազմը չի լինում նրա համար, որ դու ատում ես հայերին ուզում ես պատերազմ անես։ Այդպիսի բաներ չի լինում, դա ընդհանրապես մենք հեքիաթներում են լինում կամ քաղաքական ֆանտազիայի դասագրքի բան են գրքերում, հա։ Պատերազմը կոնկրետ քաղաքականության եւ դիվանագիտության շարունակությունն է այլ գործիքով ընդհանրապես, այսինքն դու ունես որոշակի նպատակներ եւ այդ նպատակներն իրականացնում ես հանգիստ օրերին։ Այլ գործիքներով տեսնում ես դա չի աշխատում կամ առնվազն այն օգուտը չի տալիս տվյալ ժամանակահատվածի եւ կտրվածքով անցնում ես պատերազմ։ Եթե ծախսերը արդարացված են։ Բնականաբար, այսինքն, այո, հիմա այս տրամաբանությամբ ես որ ասում եմ հակել խաղաղության, նաև դա նկատում եմ, որ Ադրբեջանին ցույց տաս, առնվազն օրական կտրվածքով, որ ամեն անցնող օրվա հետ քո հետ խաղաղության պայմանագիրը երաշխավորված չի ուրեմն։ Այո։ Այսինքն, ինչ է կատարվում, հա։ Մենք ժամանակին ամենաթ մտածել ենք, որ ինչ լինի չլինի, Ադրբեջանի կազմում Լեռնային Ղարաբաղի ինքնավարությունը մեր գրպանում դրած է։ Երաշխավորված, այո։ Սա միշտ է եղել։ Այսինքն դա մեր Ղարաբաղյան պատերազմի ավարտից ի վեր, 94 թվականից ի վեր, մեր քաղաքական մտքի դոմինանտ մտքի մասն եմ ասում, հա, որ տիրակայություն հաստատեց։ Այդ դոմինանտ մտքի մեջ միշտ կար դե հիմա ինչ լինում է, չի լինում, մենք ամենավատ տարբերակը դա դրանք եթե պետք է լի կհամաձայնվենք։ Վազգեն Սարգսյանը ասում էր կզիջենք, երբ որ ստիպված կլինի։ Այս բանն է, լոզունգն է, որը արտահայտվել է հենց այս կարգավորման process-ի մեջ։ Տեսանք, որ դա չէ։ Ղարաբաղյան պատերազմից հետո երկրորդ 20 թվականից հետո Ադրբեջանը խոսում էր մաքսիմում մշակութային ինքնավարության մասին։ Այսինքն մենք այն տարբերակը, որ մտածում ենք ինչ լինի չլինի, մենք ունենք, բարձվեց, որ ամեն դեպքում մենք սխալ հաշվարկ ենք արել, դա այդպես չի։ Նույնը Ադրբեջանը հիմա եթե մտածում է, որ խաղաղության պայմանագիրը օպերացիոն է այդ ամեն ինչը, էլի, բոլոր խոսակցությունները իրանք օպերացիոն են։ Հա, հիմա եթե իրանք մտածում են խաղաղության պայմանագիրը ինչ լինի չլինի մենք ունենք, այդ դա չի նշանակում, որ դու ունես։ Այո։ Ինչի պիտի տենց ցույց տաս Ադրբեջան, ինքը պիտի համոզվի դա, որովհետև երբ որ ինքը տեսնում է, որ դու անդադար գնում ես դեպի այս կոմֆորտ բան ճանապարհով, հա, իրան օգնում ես, accommodate ես անում, հա, այսինքն անդադար տանում ես դեպի այնտեղ, որ քո պահանջները ես ուզում կատարեմ, միայն խաղաղություն լինի, ինքը տեսնում է խաղաղության գինը քո համար շատ ավելի բարձր է, քան իր համար։ Գինը չի համապատասխանում։ Այս ապրանքը քո համար արժի $100, իր համար արժի $10։ Ու դուք այնքան հեռու եք իրարից, որ ոչ մի ձև մոտ չեք գալիս։ Պիտի դու կարողանաս այնպես անես, որ ապրանքի գինը քեզ համար իջնի, իր համար բարձրան։ Ու դրա ճանապարհներից առաջինը, որքան էլ ցավալի է ու դաժան է մեզ համար, որովհետև այստեղ արդեն մեր կառավարման հմտությունների, մեր քաղաքական գիտակցության եւ այլ հարցերի մանավերաբերում դա նորմալ որակյալ պետություն, պետական կառավարման համակարգ, պետական կառավարման համակարգը սկսի բոլոր ոլորտներում կարգավորումներ անել տնտեսության, մշակույթի, սպորտի եւ այլն ոլորտներում, որովհետեւ ես քանի տարի խոսում ենք այս հարցից, հա, կառավարությունում էլ էի խոսում, ասում էի, պետական կառավարման համակարգի որակական հատկանիշը եթե դու լուծես, դու քո խնդիրների 30-40% լուծելու ես, որովհետեւ որն իր հետ բերելու է մնացածի լուծումները։ Անպայման, այսինքն գիտեք ինչ կա, ես ժամանակին մտածում էի, որ մեզ մոտ կառավարման ճգնաժամ են հրահրում, բայց հետո համոզվեցի, որ կառավարման ճգնաժամ չեն հրահրում, մենք կառավարման ճգնաժամի մեջ ենք։ Այո։ Որովհետև երբ որ քո կառավարման համակարգում դու ինստիտուցիոնալ գործողություն, ինստիտուցիոնալ առումով ինքը չի իջնում, հա, հրանք կա, ենթադրենք, ինքը չի սպասարկվում եւ վերջնարդյունքում դառնում է օրենք ընդունեցիր, օրենք չկատարվեց, ավելին արհամարվեց։ Հիմա քո դեպքում, պետության դեպքում ինքը պիտի ունենա պետական կառավարման արդյունավետ համակարգ, իսկ այդ արդյունավետ համակարգը ոչ թե բողոքելով է,
ոչ թե դժգոհելով, ոչ թե արձանագրելով, ոչ թե ասելով, որ մենք խնդիր ունենք, հետո կառավարության մի 10-ից հետո կքննարկենք նորից արձանագրենք, որ էլի խնդիր ունենք, հետո կամ կլուծենք ինչ-որ մի հատ կոսմետիկ տրամաբանությամբ ու կվերադառնանք այս հարցին կամ չենք վերադառնա, որտեղ արդեն այլ հետաքրքրություններ կլինեն։ Այ մեր խնդրեմը դա որ մենք էլի քանի տարի արդեն խոսում ենք այս մասին, չենք իմանում մենք ինչ ենք ուզում, որովհետև պետություն սարքելը, արդյունավետ կառավարման համակարգ ստեղծելը ինքը զոհեր է պահանջում, ու ճակերտների մեջ զոհեր, դուրս դիմադրություն է պահանջում, վարկանիշի ընկնել է պահանջում, ռեֆորմա պահանջում, որի արդյունքում դու 5 տարի հետո չես լինելու իշխանության։ Անխուսափելի է դա։ Չես կարա համակարգային ռեֆորմ անես ու 5 տարի, 10 տարի հետո ուզենաս էլի կմնաս իշխանության։ Դա հնարավոր բան չի, դա մեն դիկտատուրալ պայմաններում անում, դա ռեֆորմ չես անում։ Այսինքն ռեֆորմը իր հերթին բերելու է իշխանության նաև փոփոխություն է բերելու եւ նաև առօրյա ընթացիկ անհարմարություններ է բերելու, բայց դրա դիմաց ստանալու է պետության իմունիտետ։ Երբ որ մեր քաղաքական դիսկուրսը 20 թվականի պատերազմից ի վեր, 20 թվականից առաջ էլի դավաճան հայրենասերի մեջ էինք, ով ասում էր Ղարաբաղի հարցը դեռ լուծված չի, պետք է լուծել, միանգամից պիտակավորվում էր դավաճան թշնամի անհայրենասեր հողատու, եւ 20 թվականի պատերազմից հետո էլ ովքեր որոշակիորեն եւս էլի այդ նույն տրամաբանության մեջ էին, էլի այն մյուս թևին էլի անվանում էին, ովքեր հիմա այլ ասում են, չէ, Ժորժ ջան, մի րոպե սխալ են կարել, դրանց էին էլի անվանում, նորից նույն տերմինոլոգիա, անհայրենասեր, Ղարաբաղը տվող, հողատու եւ այլն։ Այսինքն մենք քաղաքական դիսկուրսի առումով էլ այսօրվա խորհրդարանում էլ ամեն ամիս 3 շաբաթը մեկ կառավարության հետ հարց ու պատասխան է լինում, մի հատ վերցրեք ստատիստիկայով նայեք, թե անդադար նույն հարցերն են, նույն թեմատիկան է, նույն պատասխանն է, ու ոչ մեկը չի խոսում դրա մասին, լավ Ժորժ ջան, հասանք այս վիճակին ինչ ենք անում։ Այսինքն, որովհետև երբ որ դու դիմացին ասում ես դավաճան, դա էլ ասում է դավաճանը դու ես, մեծ հաշվով երկուսդ էլ սխալ եք կամ երկուսդ էլ ճիշտ եք, բայց ինքը ոչ միտեղ չի տանում։ Ասենք թե ճիշտ եք, ասենք մեկը դավաճան է։ Դավաճանի համար կա քրեական օրենսգրքում նախատեսված պատիժ, ճիշտ է։ Հանցավորանգործության համար էլ կա։ Պետական միջոցները չարաշահելու համար էլ կա։ Եվ այլն, այսինքն այդ բոլորի համար կան պատիժներ։ Այդ դեպքում ինչի, մի բան ասեմ ավարտենք։ Օրինակ նույն համանadrության հարցով որ խոսում ենք, չէ՞, ասենք հիմա Ադրբեջանը խնդրեմ ստեղծել։ Այս խնդիրները բոլորը ժամանակին լուծելի բաներ էին, երբ որ օրինակ գնայինք առանցումային արտադրության ճանապարհով։ Եթե գնայինք այդ տրամաբանությամբ, քաղաքական համակարգն էլ կբարելավվեր, քաղաքական դիսկուրսն էլ կփոխվեր, պարլամենտում չէին նստածնի մենակ մի մարդիկ, որոնք խոսելու բան բարձրանալու են, ասեն, մեր ժամանակ Ղարաբաղը չէինք տալիս։ Այդ խոսակցությունը այդտեղ չէր լինելու։ Իսկ այդ խոսակցությունով է պայմանավորված, թե դու ինչ կյանք ես ունենում պետությանդ ներսում։ Ի վերջո, քաղաքականորակարգը պետք է ձևավորվի խորհրդանում, իհարկե։ Մարդը, եթե չի գնում սիմֆոնիկ համերգ, թատրոն, լավ ֆիլմեր չի դիտում, ամբողջ օրը բանում է, բակում ինչ որ բամբասանքներով, հայհոյախոսությամբ, չգիտեմ, կարտ խաղալով եւ նմանատիպ այլ բաներով զբաղված, այդ երկու տարբեր մարդկանց որակական կյանքի որակն էլ է, չէ՞, տարբեր։ Իհարկե։ Դե բա պետությունը ոնց կարող է անդադար խոսալ այս մակարդակով, այս ցածր կլասի մակարդակի լուծում։ Եվ Ադրբեջանի պետություն, Ադրբեջանի ստիպի իր հետ խաղաղության պայմանագիր ստորագրի, չգիտեմ, Ռուսաստանին ստիպի իր հետ հաշվի նստի եւ այլն։ Այսինքն դրանք մեկը մյուսի հետ շահկապված process-ներ են, եւ եթե ուզում ես այնտեղ հաջողության հասնես, ամենադժվար տեղին պիտի դիպչես։ Շնորհակալություն։ Հարգելի հրաշատողներ, ես կարծում մենք եզրահանգումը, որին եկանք, ինքը շատ տրամաբանական եւ շատ այսպես երկարաժամկետ կտրվածքի մեջ անվիճելի եզրակացություն է, որ եթե մենք ուզում ենք փոփոխություններ արտաքին քաղաքականության մեջ, պետք է լինեն փոփոխություններ ներքին քաղաքականության մեջ, եւ եթե մենք ուզում ենք, որպեսզի մեզ հետ այս տարածաշրջանում հաշվի նստեն, մենք ինքներս պետք է փոխենք։ Հայաստանը պետություն է, որը խեղդվում է ռեֆորմների կարիքների մեջ։ Լավ եղեք, հանդիպենք յուրաքանչյուր Կիրակի 19:00-ին։